ես արտահայտել եմ նախկինների օրոք, ներկաների օրոք եւ ապագաների օրոք, ես միշտ պիտի խոսեմ։ Ես խոսող տեսակն եմ, ինձ լրացնել այդքան հեշտ չի լինի։ Որովհետեւ եթե նախկին կոռուպցիոներները չեն պատժվել, կանաչ լույսը մնում է վառ նոր իշխանության հասածների համար։ Մեր բոլոր գետերնել անդրսամանային են, կարելի ասել, Հայաստանի Հանրապետության։ Ունենք 6 ջրավազանային կառավարման տարածք, 6 խոշոր ջրավազաններ, դրանք են Հյուսիսային, Հարավային, Ախուրյանի, Արարատյան, Սևանի և Հրազդանի։ Ողջույն, սիրելի բարեկամներ, այսօր մենք զրուցելու ենք ջրային ռեսուրսների կառավարման մասնագետի հետ, Այդահոյի համալսարանի դոկտորանտ Լուսնե Տասլակյանի հետ, խոսելու ենք իհարկե ջրային ռեսուրսների մասին եւ Հայաստանի ջրի եւ որակի եւ իրավիճակի մասին։ Լուսնե ջան, դուք շատ կարճ ժամանակով եկել եք Հայաստան, բայց առիթից օգտվելով համաձայնվեցիք զրուցել մեզ հետ, եւ հատկապես ինձ հետաքրքիր է Սևանա լճի հետ կապված շատ գեր, ուրեմն վերցնելու գեր ավելի, քան թե նախատեսված է ըստ Սևանի մասին, օրենքի մասին է խոսքը։ Ինչ կարծիք եք, ինչով կանդրադառնա դա, հետո կանցնենք մյուս հարցերին։ Բարև ձեզ, ես էլ շատ ուրախ եմ այս ընձեռված հնարավորության համար եւ միշտ պատրաստ եմ քննարկելու, բարձրաձայնելու, կրթելու, իրազեկելու մեր ժողովրդին եւ հանրությանը խնդիրների վերաբերյալ, որտեւ ես ինքս շատ եմ ցավում Սևանի համար եւ դա նոր չի, արդեն մի քանի տասնամյակ է։ Մենք մեծանում ենք, մանկուց հետաքրքրվել եմ, շարունակել եմ, սովորել եմ այդ ուղությամբ եւ տեսնում եմ, որ առանձնապես բան չի փոխվում, ճիշտ ասած, դրա համար ես պիտի միշտ շարունակեմ, անկախ նրանից, թե որտեղ եմ եւ ինչ գիտությամբ եմ զբաղվում, թե ծրագրեր եմ իրականացնում, ես ուզում եմ, որ մեր մարդիկ իմանան ու հասկանան խնդիրները եւ պահանջատեր լինեն, որովհետեւ Սևանը բոլորինս է։ Եվ այո, նա գլոբալ խնդիր է լուծում տարածաշրջանի համար, եթե պետք է։ Այո, Սևանա լիճը ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար է ռազմավարական ջրի պաշար, խմելու ջրի, հատկապես քաղցրահամ ջրի ռազմավարական պաշար է, այլ նաև ողջ տարածաշրջանի։ Բավականին լուրջ պիտի վերաբերվենք դրան, հատկապես այս 21-րդ դարում, երբ որ կլիմայի փոփոխության խնդիրները շատ ակնհայտ են։ Նույնիսկ նրանք, ովքեր չէին հավատում կամ ասում էին տվյալներ բերեք, համեմատենք, չգիտեմ, եւ այլն, հիմա այս արհավիճքները, ռիսկերը այնքան ակնհայտ են, որ անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել եւ պատրաստ լինել, որովհետեւ տեսեք, նույնիսկ Գերմանիայի նման երկիրը փաստորեն ի վիճակի չէր այդ արհավիճքի դեմ եւ ինչքան մարդկային կորուստներ եղան, նույնիսկ Գերմանիայի նման երկրում, չեմ ասում մյուս տեղերում։ Սևանա լիճը մեր օգնության կարիք ունի, մեր բոլորիս, բայց առաջնահերթ պետությունը ունի անելիք, որովհետեւ կարող է, ես շատ եմ սիրում Սևանը եւ ես մասնագետ եմ, դուք լրագրող եք, դուք քել եք խելագարվում Սևանի եւ ամբողջ Հայաստանի համար եւ բնության համար, բայց մենք երկուսով շատ քիչ բան կարող ենք անել, որտեղ մենք չունենք պետական լծակներ, բյուջե, բայց մենք կարող ենք բարձրաձայնել, մենք կարող ենք բարձրաձայնել եւ պահանջել եւ այդ դրա իրավունքն ունենք եւ պարտավոր ենք պահանջատեր լինել եւ ստիպել նրանց, ովքեր վճարվում են մեր հարկերից, ստիպել նրանց աշխատել, կատարել իրենց պարտականությունները եւ ի վերջո այդ սայլը տեղից պիտի շարժվի։ Եթե մենք ասում ենք հեղափոխություն է եղել, բայց ամեն ինչ այնպես իներցիայով շարունակվում է, ինչ որ ինչպես 20 տարի առաջ էր, 30 տարի առաջ էր, եւ դեռ էլ ավելի վատ բաներ ենք տեսնում։ Հիմա ջրառանում են ոչ թե ոռոգման համար, այլ էլեկտրաէներգիա ստանալու, ինչը կարծում եմ, որ խնդիրը նրանում է, որ ոչ մեկ ազնիվ չի գտնվում, որպեսզի ասի, հա, ժողովուրդ, գիտեք, հեկերի համար ենք ջուր վերցնում, բա տենց ասեք, դե թող ասեմ, որ հետո համար են վերցնում, նշել են։ Այս անգամ նշել են։ Հա, շատ հետաքրքիր է, ես չգիտեմ։ Եվ նշել են, որ էկոհամակարգի պահպանման համար, թե ջրառը, ավել ջրառը ո՞նց է էկոհամակարգի համար։ Չէ, միանշանակ էկոհամակարգը չի շահի հավելյալ ջրառից, որովհետև ես բազմիցս նշել եմ, եթե մենք
ունենք աղտոտիչ նյութերի ներհոսք ջրային էկոհամակարգ, գոնե պիտի ունենանք բավարար ջրի ծավալ, որպիսի մի քիչ նոսրանա այդ կոնցենտրացիան։ Հա, բնական աերացիա, հա, ընդհանուր։ Հա, բնական ինքնամաքրման կարողությունը լճի անսպառ չի, բայց երբ որ ջրի ծավալը պակասում է, բնականաբար դա կխաթարի նաև լճի ինքնամաքրման կարողությունը։ Պիտի այդ ամենը հաշվի առնենք։ Ժամանակին Ռաֆայել Հովսեփովիչ Հովանիսյանը, հիդրոէկոլոգիա և ձկնաբանության ինստիտուտի տնօրենը, մաթեմատիկական մոդելավորման խումբ թիմեր հավաքել, գիտնականները հաշվարկել էին, տվյալները 20-ական թվականներից գոյություն են տվյալներ ազոտի և ֆոսֆորի ներհոսքի վերաբերյալ։ 20-ական նույնը։ Այո, այդ ինստիտուտը շատ վաղուց է գործում, գիտական։ Իմ համար ճիշտն ասած, Նարինե ջան, շատ մեծ խնդիր է, որ գիտական ոլորտի նվաճումները եւ մոնիտորինգի արդյունքները, հա, գիտական ինստիտուտը, որը 20-ական թվականներից գործում է եւ հիմնականում զբաղվում է Սևանա լճի խնդիրներով, ուսումնասիրելով, բազմաթիվ ատենախոսություններ են պաշտպանվել Սևանա լճի եւ գիտական հաստատել էին, որ ջրի մակարդակը պետքա բարձրացվի, որը լիճը, այո, 6 մետրով նախատեսված էր բարձրացնել, հենց մաթմոդելավորման արդյունքում եկել էին այն եզրահանգման, որ որպիսի լճի էկոլոգիական հավասարակշռությունը վերականգնվի, անհրաժեշտ է 6 մետրով ջրի մակարդակը բարձրացնել, որը համապատասխան ջրի ծավալ կապահովի, որը կօգնի այդ էկոլոգիական խաթարված հավասարակշռությունը վերականգնել, որովհետև երբ որ ջուրը պակասել է, նաև դա ազդել է ձկնաշխարի վրա, վերացել են իշխանի ձվադրավայրերը, այդ ափամերձ տարածքերը, գետերի մասին ինչ խոսք, գետերի վրա էլ գիտենք Արգիչի վրա, որ հեկեր կան, դա էլ է խնդիր առաջացրել, եւ այլ գետերի վրա, որ գիտենք Սաղմոն ազգիները գնում են վերին հոսանքով, գետերում են ձվադրում, դա էլ է խնդիր, իսկ ձուկ անհրաժեշտ է լճում, որ մնա բավարար քանակով, որպիսի այդ սնման շղթան չխաթարվի, այսինքն նրանք սպառում են այդ օրգանական նյութը, դեր ունեն կատարելու ցանկացած օրգանիզմ, ցանկացած էկոհամակարգի մեջ իր դերն ու նշանակությունը ունի։ Ինչ ենք մենք կարևորում ընդհանրապես կենսաբազմազանությունը, որ ցանկացած կենդանական օրգանիզմ տեսակ ինչ որ ֆունկցիա ունի այս բնության մեջ, բնությունը շատ ներդաշնակ է, ամեն միկրոօրգանիզմ էլ իր տեղն ու դերն ունի այս աշխարհում, իսկ մարդը խաթարել է։ Այսինքն ըստ ձեզ ոչ մի գիտական հիմք չկար, որ այդ ջրառը գեր ավել վերցնում է։ Չէ, գիտական հիմքը այն է, որ տնտեսական շահը։ Ես տեսնում եմ, որ կառավարիչները, քաղաքականություն մշակող, օրենսդրություն ընդունող մարմինները մեր երկրում միայն տեսնում են տնտեսական շահը, բայց մի քիչ հերրատես է պետք լինել, ասենք թե այսօր այդ ջուրը վերցրեցիք, հեկերով պտտեցրեցիք, հավելյալ էլեկտրաէներգիա ստացաք, շահույթ ստացաք, էլ չգիտեմ ով ստացավ, ուր գնաց, ի վերջո չգիտենք, բայց բա լավ, բա վաղը ինչ է լինելու, բա որ այդ լիճը դարձավ ճահիճ, ընդհանրապես գումարած կլիմայի փոփոխությունը, իսկ հոսքը շարունակվում է, ոչ մեկի մտքով չի անցել, որ այս տարիների ընթացքում այդ բնակչության համար աշխատատեղեր ստեղծեն, որ նրանք ստիպված չլինեն այդքան ձուկ որսալ, որովհետև հնարավոր չի, եթե դու էկոլոգ ես, գնում ես ձկնորսի հետ խոսում ես, ասում ես՝ մի որսացեք, թողեք շատանա, թողեք սեռահասուն դառնա այդ ձուկը, վաղ ձեր երեխեքը չեն, էլ չեն տեսնի, այդ փոքրիկ ձկներին էլ չեն կարողանա բռնել, ասում ես՝ բա ես այսօր ինչ անեմ, բա ինչով զբաղվեմ, եւ ասում են՝ բա եթե մեր պապերը եկել են այս ծրտաշունչ բնակավայրում հիմնավոր դրվել են, բա մենք եթե մենք պիտի այս լճի ձուկից էլ չօգտվենք, բա էլ ինչի ենք ստեղ ապրում, տեսեք դա խնդիր է, լավ, այդ ձկների մասսոցիալական խնդիր է, բայց չէ՞ որ արտեզյան ջրերը, ստորգետնյա ջրերը նույնպես հանվեցին ձկնաբուծարաններ բացելու համար ու շատ մեծ խնդիր չէ առաջացավ։ Դուք որպես մասնագետ ուսումնասիրել եք արտեզյան ջրերի սակավության չափը։ Ես ինչքան գիտեմ, սովետական շրջանում կար նույնիսկ քարտեզ։ Ճիշտ եմ թե ճիշտ չեմ։ Իմ ունեցած տեղեկատվությունն այսպիսին է։ Վերջին անգամ նորմալ ջրային ռեսուրսների հաշվառում ամբողջական համապարփակ Հայաստանում արվել է 1984 թվականին։
Վերջին տարիներին մի քանի տարի առաջ Ամերիկայի միջազգային զարգացման գործակալության ծրագրի շրջանակներով աջակցության շնորհիվ արվել է գնահատում ինվենտարիզացիա ստորերկրյաջրերի Արարատյան ավազանի կան հաշվետվությունները կան հասանելի են եւ համացանցում են հարկա այդ կատաստրոֆիկ իրավիճակը եթե չեմ սխալվում 2013-14 թվականներին արդեն հրապարակվեց թե ինչ սոսկալի հետևանքներ է ունեցել այդ ձկնաբուծարանների գործունեությունը Արարատյան ավազանի հա արմավիր Շմյածին մասիս այդ տարածաշրջանում գյուղերում որ այդ հսկայական ձկնաբուծարաններ են ստեղծվել դա չգիտեմ ու գլխում էր ծակել, բայց դա եւ ստեղծել է կոռուպցիոն ռիսկեր, ռիսկեր որն է ջրային ռեսուրսների կառավարման գործակալության նախկին պետը, ես լսել եմ, այսինքն ձեռքը չեմ կարող բռնել, բայց հաստատ գիտեմ, որ դա իրականությանը համապատասխանում է, ասենք մի ջրօգտագործման թույլտվության համար մարդը $25,000 կաշառք է պահանջել եւ ստացել Հա եւ Մարսելեն, այդ մարտիկ հիմա ազատության մեջ է։ Ես այնքան էի ակնկալում, որ հեղափոխությունից հետո նույն Արամ Հարությունյանը, նույն Վոլոդյան Արիմանյանը կկանգնեին դատարանի առաջ։ Պատասխան կտային, ինչպես նրանք կործանեցին Արարատյան ավազանի ստորերկրյա ջրերը։ Ես ասել եմ, ես չեմ հավատա, որ Հայաստանում արդարություն կա, մինչև գոնե այդ երկու հոգին, որ իմ երկրի ջրերին մեծ հսկայական վնաս են հասցրել, պատասխան կտան օրենքի առաջ։ Ամենայն լրջությամբ եմ ես ասում, այն օրը, որ ես այդ երկու անձանց տեսնեմ ճաղերի ետևում, ես կասեմ, որ արդարություն կա այս երկրում։ Այսինքն անպատժելության մթնոլորտը եւ դա շարունակվում է, դա շարունակվում է։ Դա շարունակվում է։ Ես հիմա ինչքան գիտեմ, ընդհանրապես մասնագիտության հետ կապ չունեցող է, չէ՞։ Հիմա կառուցվածքային փոփոխություններ են տեղի ունեցել բնապահպանության նախարարությունում։ Այդ նախարարությունը առանձնապես չեր էլ փայլում իր արդյունավետ աշխատանքով երբեք, բայց հիմա էլ այդ գործակալությունը լուծարել են, ստեղծել են վարչություն, չես հասկանում ովքեր են ղեկավարները այդ վարչության։ Կամ ինչ-որ լճացած մասնագետներ են, որոնք կաշարքով են ժամանակին աշխատանքի ընդունվել։ Ես պատահական բաներ չեմ ասում, էլի, ասենք թե վարչության պետերից, ժպներից մեկը ժամանակին $500 կաշարքով ընդունվել է աշխատանքի որպես քաղցարայող, այդ համակարգի, որ մի խոսքով չի փոխվել։ Ես շատ եմ տխրում, որ ոչինչ չի փոխվել։ Այսինքն ի՞նչ է ստացվում, ոչ մասնագետ ունեն։ Ոչ էլ մենք տվյալներ ունենք հստակ, որ կարողանանք մեր ջրային ռեսուրսների իրավիճակը գնահատենք։ Դուք որպես մասնագետ ի՞նչ լուծում եք տեսնում։ Լուծումն այն է, որ պիտի շատ լուրջ վերաբերվենք նախ, որովհետև թվում է թե հալավ, ծաղկեց, հետո անցավ, ծաղկեց, հետո անցավ, բայց դա այդպես չի լինում։ Արդեն էկոլոգիական հավասարակշռությունը լճի խախտվել է։ Այսինքն հիվանդ է լիճը, դա ակնհայտ է, բայց մենք չենք կարող հույսներս դնել նրա վրա, որ ադելա կծախքի կանցնի, ոչ, այդպես չի։ Փոխանակ մենք լճին օգնենք, ասենք թողնենք ջուրը մնա, այդ կոճղերը հանենք, այդ ծածկված տարածքները, ջրածածկ տարածքներից այդ խոտերը, թփերը հանենք, մաքրենք, որ լիճը շնչի, չփտի, հավելյալ ազոտ ու ֆոսֆոր չնեխի, չմնա, չլցվի ջրի մեջ։ Մենք վերցնում ենք, ձկնատնտեսություն ենք զարգացնում, կրկին լճի մեջ, ցանցավանդակներ ենք դնում, դա էլ չգիտեմ ում եկամուտն է ինչ է, բայց դա էլ է սխալ, որովհետև դա հսկայական հավելյալ կենսածին տարերի, այսինքն ազոտի ու ֆոսֆորի հավելյալ մուտք է ապահովում լճին։ Որը լճին ոնց որ հիվանդին վերցնես, մի հատ է սենց կսմտես ցավ պատճառես կամ վերցնես խեղտես լրացուցիչ շնչայով լինող մարդու վերցնես կոկորտը սեղմես, այդ ենք մենք անում հիմա, գիտեք ինչ, նախորդ նախարար Էրիկ Գրիգորյանի ժամանակ, չգիտեմ ձեզ էր լսել թե չէ, ասում էր, որ ինչ որ գերմանացներ գալու են եւ մաքրման աշխատանք են անելու, նույնիսկ ինչ որ նավակ էր ասում, ճիշտ եմ հիշում։ Չէ, ոնց ինձ ասին էր խոսքը։ Ես չգիտեմ, այդ ով էր, ինչից էր ինքը վերցրել, որ պիտի գերմանացիները գան մեր լիճը փրկեն։
Ես ինքս 19 թվականին դրա մասին էլ եմ խոսել, հրապարակում եղել է, որ ես գտնում եմ դա անընդունելի։ Երբ որ մենք այդ օտարամոլությամբ, ընդհանրապես այս երկիրը օտարամոլությամբ է տարածվում, ունենալով քայլուն մասնակից, ով պիտի գա մեր սահմանները պաշտպանի, ում վրա ենք մուննաթ գալիս, եկեք խելքներս գլուխներս հավաքենք եւ մենք մեզ պաշտպանենք, մենք մեր ռեսուրսները կարգին կառավարենք, որովհետեւ սա մերն է, ոչ ռուսինն է, ոչ թուրքինն է, ոչ ամերիկացինն է, ոչ էլ գերմանացինն է։ Մենք ունենք մասնագետներ։ Ես էլ եմ մասնագետ, ես Քավլիցի միակը չեմ եւ լավագույնը չեմ։ Հա, բայց դուք հենց մաքրման աշխատանքներով կարծեմ զբաղվում եք, չէ՞։ Ես հենց հիմա ձեր հիմիկվա համալսարանում։ Այո, ես հենց հիմա ԱՄՆ-ի Այդահոյի համալսարանում հենց ջրային ռեսուրսներ մասնագիտությամբ դոկտորանտ եմ եւ իմ հետազոտությունը հենց վերաբերում է կեղտաջրերի մաքրմանը նորարական մեթոդով։ Ասեմ ավելին, դա արդեն երրորդային մաքրում է, որ մենք ֆոսֆորի պարունակությունը հասցնում ենք շատ մինիմալ քանակի, որ այդ քանակը արդեն չի կարող ազդեցություն ունենալ էվտրոֆացման պրոցեսների վրա։ Իհարկե, ոչ ոք չի վիճում ամբողջ աշխարհում էլ գոյություն ունի էվտրոֆացման խնդիրը, այնպես չի, որ ամբողջ աշխարհը մաքուր ու անարատ է, բայց մարդիկ ունեն պահանջներ, գոյություն ունի, երբ որ տրամադրում են ջրօգտագործման թույլտվություններ, նաև տրամադրում են անհրաժեշտ ջրի որակի պայմաններ։ Մեր մոտ էլ դա կա, բայց վերահսկողությունը սարսափելի թույլ է, սարսափելի թույլ է, եւ այդ սահմանային թույլատրելի այդ արտահոսքերը, կոնցենտրացիաները տարբեր ավտոտիչ նյութերի չկա, գրեթե չկա վերահսկողություն կարծիքով։ Նույնիսկ ծանր մետաղներ էին գտել վերջին շրջանում երկու։ Կան, մեր գնացեք նայեք մեր աղթալագետակը, այդ հանքավայրերի տարածքներում։ Ա, Սևանի մասին է խոսքը։ Հա, Սևանում էլ է եղել, դե Սոտքից էլ արտահոսքերին։ Զարմանալի է, բայց հա, հա, կան, կա, իհարկե կա։ Նույնիսկ մակրոֆիտների մեջ է կուտակվում ծանր մետաղները, այդ բարձրակարգ ջրային լույսերն են մակրոֆիտները, նույնիսկ կարծեմ, որ դրանց հյուսվածքներում են հայտնաբերել։ Չէ, մոնիտորինգը պետք է շատ ավելի ինտենսիվ լինի, ունենք մասնագետներ, մի քիչ պետք է այդ մասնագետներին տեղ տալ, կարևորել, եւ հետո գիտական ինստիտուտների ստացած արդյունքներն ու առաջարկությունները լրջորեն դիտարկել ու հաշվի առնել։ Որովհետև նորից եմ ասում եւ միշտ ասելու եմ, գիտությունը ինքնանպատակ չէ։ Գիտության նվաճումները քաղաքականություն մշակողները պիտի հաշվի առնեն, առաջնահերթ պիտի հենվեն մասնագետների կարծիքի վրա։ Դա կլինի, չգիտեմ, ջրային քաղաքականության կամ կառավարման մասնագետ, թե ջրի որակի մասնագետ, թե քիմիկոս, թե մոնիտորինգ իրականացնողի համապարփակ թիմ խումբ պիտի լինի, որը բազմակողմանիորեն ուսումնասիրում է ջուրը, երևի ամենաբազմակողմանի ազդեցություն կրող ռեսուրսն է, որ եւ որակն է կարեւոր, եւ քանակն է կարեւոր, պահանջարկը, աղտոտումը, այսինքն մի տեսանկյունից չես կարող, միայն քանակի վրա չես կարող հենվել ու միայն քանակի հիման վրա քո կառավարումը կազմակերպել, որտեվ քանակն էլ որակն էլ կենսական նշանակությունը շատ մեծ է։ Հա, մեր կառավարման, ջրային ռեսուրսների կառավարման մեջ կան գետերի, մեծ գետերի մուտքի կառավարման պլաններ, թե չկան։ Օրինակ ասենք Որոտան գետի, Արաքսի, թե մենք ընդհանրապես այս վերջին տարիներին ջրային ռեսուրսների կառավարման ոչ մի ծրագիր չունեն։ Գիտեք ինչ, ջրային ռեսուրսների կառավարման պլաններ, ավելի շատ ջրավազանային կառավարման պլաններ։ Հա, ջրավազանային։ Մեր ողջ Հայաստանի տարածքը բաժանված է 6 գետավազանային կառավարման տարածքների, եւ դա օրենքում էլ արծարծված է, այսինքն դա պետական որոշումներով եւ ամեն ինչով կա, ունենք 6 ջրավազանային կառավարման տարածք, 6 խոշոր ջրավազաններ, դրանք են Հյուսիսային, Հարավային, Ախուրյանի, Արարատյան, Սևանի եւ Հրազդանի։ Ու սկզնական շրջանում Սևան Հրազդանյանը միասին էր, հետո տարանջատվեցին 5 տարածքեր, հիմա 6 տարածք է։ Եվ ամեն այդ տարածք ունի իր տարածքային կառավարման բաժինը, որոնք ենթարկվում են
բնապահպանության նախարարության։ Ըստ ջրային օրենս գրքի ջրերի ջրային ռեսուրսների գործակալությունը պիտի մշակեր այդ ջրավազանային կառավարման տարածքային պլանները եւ իրագործեր այդ պլանները, այսինքն իրագործեր ըստ ջրի պահանջարկի, առաջարկի, բարելավման միջոցառումներ այնտեղ կան մշակված, կառավարման պլաններ մշակվել են եւ ենթավազանային պլաններ են դրա մեջ մտնում, այսինքն ամեն մեծ ավազանի մեջ կան մի քանի գետեր եւ այդ ամեն գետը դիտարկված է, մանրակրկիտորեն ուսումնասիրված է, նկարագրված է, որովհետեւ առաջին փուլը կառավարման պլանի մշակելու հենց բնութագրման փուլն է։ Երբ որ դու մի հատ նկարագրում ես, թե ինչ ունես, ինչ քանակի, ինչ որակի, ինչ վտակներ կան, ինչ բնակավայրեր կան, ինչ ճնշումներ կան, հետո հաջորդ քայլը տվյալ տարածքում դրանք արվել են, այդ պլանները մշակվել են միջազգային ծրագրերի շրջանակում, ճիշտ ասած, ասենք ԱՄՆ, ՄԶԳ, ՄԱԿ-ի, ՄԱԿ-ի չէ, Եվրամիության ծրագրի շրջանակներում, տարբեր ծրագրերի շրջանակներում այդ պլանները մշակվել են եւ առաջարկություններ են արվել միջոցառումների ծրագրերը հավելվածներով եւ ստացել են օրենքի ուժ, որ նա լավ նայեք օրենս դրական ակտերի մեջ, այդ տարածքների համար պլանները մշակված են ենթօրենսդրական ակտերով կամ արձանագրային որոշման կամ կառավարության որոշման տեսքով կան, բայց ես ուզում եմ իմանալ, ինչպես են դրանք իրագործվում, հատկապես երբ որ փոքր հեկեր ամենուրեք սարքեցին եւ անդրադարձավ նույնիսկ կլիմայի չորացմանը, դեպի կլիմայի չորացմանը, ջրի թողքը սխալ հաշվարկ արեցին, ձկնուղիները սխալ սարքեցին, նույնիսկ ես Վետու ջրամբարը, որ կառուցում էին, այնտեղ մի հատված կա, որ ձկները այնքան մեծ բարձրություն պետք է, հա, ես գրել էի, որ օլիմպիական չեմպիոններ պիտի լինեն, որ թռնեն, այդ ո՞նց է այդպես ստացվում։ Այդ խնդիրը կա, այդ խնդիրը կա, որ հեկերը նախագծվել են, շատ հաճախ ձկնանցուղիներ չեն չեն կառուցվել, ես չգիտեմ դրանք ո՞նց են շմագ անցել, շմագ պիտի անցնեն հեկերը, ես չգիտեմ, եթե կան գործող հեկեր, որտեղ կարևոր են ձկնատեսակները եւ հնարավորություն չի եղել այդ ձկները, հա, այդ ձկները չեն կարող թռնել, որ բոլորս էլ հասկանում ենք, որ թևեր չունեն ձկները, որ թռնեն, իրենց նպատակին հասնեն, բազմանան, այսինքն այստեղ շատ ուժեղ մասնագետել պետք չի է լինել, տրամաբանություն է պետք ունենալ եւ ճիշտ հաշվարկել այդ բարձրությունը, եթե նույնիսկ կառուցվել է ձկնա այդ անցուղին, ուրեմն ճիշտ չի նախագծվել եւ կառուցվել, ասում են, որ կոռուպցիոն ռիսկեր կան, շմագստանալու, բոլորս էլ հասկանում ենք, որ եղել են եւ ես այս պահի դրությամբ չեմ կարող պնդել, բայց կասկածում եմ, որ ամեն ինչ շփկվել է, որովհետեւ եթե նախքին կոռուպցիոներները չեն պատժվել, կանաչ լույսը մնում է վառ նոր իշխանության հասածների համար եւ բողոքի ակցիաները տեղ չեն հատնում, բողոքի ձայնը մարդկանց, ասեմ ավելին, ով է այսօր ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետը, ես անուններ չեմ տա, հետաքրքրվեք, իմացեք ով է ու ինչ է փոխվել, իսկ կներեք մասնագիտությամբ կոնե մասնագետ է այդ ոլորտը, ճիշտն ասած չգիտեմ, ես ուղղակի ես իմ փորձից կարող եմ ասել, ես մի 3-4 ամիս աշխատեցի, ինձ բախտ վիճակվեց աշխատել այդ նախարարությունում, ջրերի գործակալությունում, եւ երբ որ ես շատ մեծ եռանդով ուզում էի ինչ-որ բան փոխել եւ ուզում էի անգլերեն սովորեցնել, մասնագիտական գրքեր էի ԱՄՆ-ից վերել, տվել, շարել, որ մարդիկ կարդան, սովորեն, զարգանան, ինչ-որ դասընթացներ անեմ, վերապատրաստում կազմակերպեմ, իմ ընկերներին մասնագետ հրավիրում էի, որ ինչ-որ լրացուցիչ գիտելիքներ, հմտություններ զարգացնեինք այդ աշխատակիցների շրջանում, կար մի աշխատակցուհի, որը ինձ ասաց, որ ես չեմ գալիս այդ դասընթացին, ասում եմ, ինչի չես գալիս, ասում է, որովհետև դա իմ մասնագիտությունը չի, ես դա մեկա չեմ հասկանում, ասում եմ, աղջիկ ջան, դու ինչի ես այստեղ աշխատում, ասում է, ես ավարտել եմ ժող ինստիտուտի ապահովագրական գործ բաժինը, գիտես իմ համակուրսեցիները ինչ լավ գումարներ են աշխատում, ասում եմ, ինչի համար ես դու եկել էստեղ ու այսքան տարի նստած ես,
ինձ կանգնեց այդ երիտասարդ կինը, ասաց, որ այն ժամանակ ստեղ էր, հարմար պապաս ինձ ստեղ բերեց, իսկ իրա պապան Եղիշե Տերտերյանն էր, տխրահրչակ, որը և զբաղվել է ընտրությունների ընտրակեղծիքներով ժամանակին, հիմա չգիտեմ նա որտեղ է, բայց այդ է եղել, եւ առանց ամաչելու իմ երեսին այդ աղջիկը ասաց, տեղ էր, հարմար ստեղ եմ, եկեք չեմ էլ ուզում սովորեմ, վերջ։ Ես չեմ կարծում, որ այդ մոտեցումը փոխվել է, հասկանում եք, դա ընդամենը 4-5 տարի առաջվա բան եմ ձեզ պատմում։ Դե ցավոք իսկապես մասնագետներ չկան, ես կարող եմ դա վստահ ասել։ Բացի դրանից, բայց ես ուզում եմ գետերի մասին մի քիչ շարունակենք, վտակները մեզ մոտ հայկական լեռնաշխարհում եւ Արարատյան դաշտում ո՞նց են գոյանում, հիմնականում ձնհալոցներից, որովհետեւ մենք գիտենք, որ Գառնանը թշնամու զորքերը եկան եւ նստեցին այդ ջրահավաք մի քանի լճակներում, հատկապես Սյունիքում եւ Գեղարքունիքի եւ Քարվաճառի կողմից։ Երեք դուք եղաք իմ կոլեգա Թագու Ասլանյանի մոտ էլ խոսեցիք դրա մասին, ուղղակի չկրկնվելու համար այսպես հարցս, վտակները հիմնականում ձնհալոցից են առաջանում, թե մենք նաև ունենք գետնից բխող, չգիտեմ, մասնագիտական։ Դե սնուցումը շատ տարբեր է, տարբեր գետերի, այդտեղ կա եւ ստորերկրյա հոսք եւ տեղումներից, եւ բնականաբար հատկապես լեռնային շրջաններում իհարկե կլինի հալոցքից էլ բավականին մեծ ծավալի ջուր կգա այդ գետերում, հատկապես լեռնային շրջաններում, բայց երբ որ ջրառը շատանում է, երբ որ տարածքները կորում են, այսինքն ֆիզիկապես հողա տարածքը այլևս մերը չի, բնական է, որ ջուրն էլ հողի հետ միասին է կորում եւ չի հասնում իր նպատակին, եթե խոսքը ասեն գնում է Արցախի մասին, այստեղ էլ եթե դու հեք ես կառուցում կամ վերին հոսանքում ռոռոկման նպատակով ջուր ես տեսնում, օրինակ դիցուք Սևանին եթե անդրադառնա, եթե գետերից մարդու գյուղատնտեսությամբ են զբաղվում, ջուր են վերցնում, ավելի քիչ ջուր է մտնում Սևան, Սևանը լիճ մտնում է 28 գետ եւ գետակ, որոնցից միայն 10-ը ունեն մշտական հոսք, մնացյալը չորանում են տարվաշոգ եղանակին, այնքան փոքրիկ են այդ գետերը, այսինքն եւ միայն դուրս է գալիս Հրազդանը, դե գիտենք այդ առումով շատ հետաքրքիր լիճ է, էկոհամակարգ է, որ լցվում է 28 գետ, դուրս է գալիս միայն մեկը, այնել այդ 28-ից միայն 10-ն են, որ մշտական հոսք ունեն, բայց այս վերջին տարիներին այդ հոսքն էլ է պակասել, եւ եթե մենք նայենք կլիմայի փոփոխության ազդեցությունը ջրային ռեսուրսների վրա, այս վերջերս հրապարակվեց Մակի Գրասենյակի կողմից հայաստանյան արված հետազոտությունը, ազդեցությունը եւ կանխատեսումները մոդելավորման միջոցով, շատ տխուր իրավիճակ է ստեղծվում, որովհետև քանի գնա պակասելու է գետը։ Դա քաղցրահամի, հա, թե ինձ գետերի։ Չէ, դե գետերն էլ են քաղցրահամ, գետերի հոսքն էլ է նվազում, որը բերում է նաև բնականաբար լճի ներհոսքի պակասին դեպի լիճ, հա, եւ եթե ուրիշ աշխատատեղեր զբաղվածություն չկա այդ ավազանում, այդ մարզում, ես գտնում եմ, որ աշխատատեղերը անհրաժեշտ ստեղծել, ներդրումները ուղղել այդ տարածաշրջան, որ մարդկանց զբաղվածություն ապահովի, որ եւ ճնշումը եւ ձկնապաշարի վրա պակասի, եւ միգուցե գյուղատնտեսության համար այդքան շատ ճնշում չլինի, չգիտեմ, դե բայց անասնաբուծությունը բացասական անդրադառնում նույն լճին, չէ՞ որ այդ ամեն ինչը գոմախը գնում է դեպի լիճը, հա, ինչպես եւ անասնաբուծությունը եւ կոյուղին, այո, այդտեղ բոլորս էլ գիտենք, որ մաքրում չկա, ուղղակի այդ ամենը լցվում է գետերի միջոցով, մակերևութային հոսքով լցվում է լիճը, այսինքն մենք Հայաստանում օգտագործում ենք հիմնականում արտեզյան ջրեր, դա որ տոկոսն է կազմում մեր օգտագործելու, մեր խմելու ջրի կենցաղային ջրամատակարարման 96%-ը Հայաստանի Հանրապետությունում ապահովում է ստորերկրյա ջրերից, ստորերկրյա աղբյուրներից, որը շատ լավ ցուցանիշ է եւ շատ լավ որակի ջուր ունենք, եւ ես համարում եմ հանցագործություն ստորերկրյա ջուրը պոմպերով հանել մակերես եւ ձուկ աճեցնել, ստանալ գերշահույթ, այդ ձուկը էքսպորտանել Ռուսաստան, արտերկիր, այսինքն մի քանի հոգու գրպան է դա լցվում,
Հետո այդ ջուրն էլ լցնել արաբ կետը, որը գնում է աշով արաքս կետը մեր թշնամիներին հավելյալ ջրային հոսք ապահովել դեպի ստորին մոսանք։ Այն դեպքում երբ որ կարծում կարծեմ հավելյալ ջրամբար են արել եւ դեպի Ախուրյանի ջրամբար հոսքը քչացել է։ Թուրքերը իրենց ջրավազան, եթե խոսենք անդրսահմանային ջրերի մասին, ոչ միայն Հայաստանի, այլ այլ մյուս երկրների հանդեպ բավականին ագրեսիվ ջրային քաղաքականություն են վարում, իսկ մենք դա չենք անում։ Մենք չենք օգտագործում մեր հնարավորությունները, որտեվ այդ առումով, այսինքն տեսեք, մենք վերին հոսքի երկիր ենք Վրաստանի ու Ադրբեջանի համեմատ, հա, նույն դեպի կետը հոսում է դեպի Վրաստան, հենց սահմանակից, եթե նկատել եք, Կամուրջից սահմանի, հա, Բադրատաշենի, այնտեղ արդեն կոչվում է Խրամի, Խրամի դեպի կետավազան, այսինքն մենք, եւ դա միակ անդրսահմանայինը չի, այսինքն մեր բոլոր գետերն էլ անդրսահմանային են, կարելի ասել, Հայաստանի Հանրապետության, եւ մենք ունենք պոտենցիալ հնարավորություն ջրամբարներ կառուցելու, որպեսզի ամբարենք այդ արկա ջուրը, բայց մենք բավարար չենք ամբարում, պլաններ կան գրված, նախանշված, հաշվարկված, որ հնարավոր է 70 քանի ջրամբար կառուցել, նոր ես այս վերջերս իմացա, որ նախատեսված է 15 ջրամբար այս Եվրամիության ծրագրի շրջանակներում տրամադրվող 2.6 միլիարդ եվրոյի շրջանակներում, նաև կա այդպիսի նպատակ կառուցել 15 ջրամբար։ Ինչ գումարի մասն է խոսքը, որ Եվրամիությունը Հայաստանին տրամադրում է աջակցություն 2.6 միլիարդ, կարծեմ դրա մի մասը դրամաշնորային է, մի մասը վարկային, բայց ընդհանուր առմամբ ներդրում պիտի մտնի Հայաստան 2.6 միլիարդ եվրո, որից չգիտեմ ինչքան է տրամադրվելու, բայց այդ աշխատանքների նախանշված պլանի մեջ նախատեսված է, որ ընդհանուր 500 միլիոն խորանարդ ծավալով ջրի ամբարում պիտի լինի 15 ջրամբարների միջոցով։ Ժամկետների մասին չեմ կարող ասել, տեղեկացված չեմ։ Իսկ մենք ինչ ենք պարտավորվում բացի վարկայինից, եթե մի մասը իրենց չեմ կարող ասել, որտեղ կլիմայի ծրագրով որոշակի կվոտաների մասին էր խոսքը, իսկ այստեղ չգիտեք։ Դա Եվրամիության բարի կամքն է, ես չգիտեմ մենք ինչ ենք պարտավոր, ճիշտ ասած տեղեկացված չեմ, բայց այն, որ ջրամբարներ կառուցելը անհրաժեշտ է, դա փաստ է, որովհետև Թուրքիան դա շատ լավ ու արագ կատարում է։ Իսկ դուք որպես մասնագետ Ամերիկայում, Կալիֆոռնիայում նույնիսկ մեկ մեծ ջրամբար իրենք բացեցին, ասացին, որ փորձը ցույց տվեց, որ շատ մեծ ջրամբարները նույնիսկ վնաս են տալիս բնությանը, և կողնակից են միջին և փոքր ջրամբարների, իսկ դուք ինչ կարծիքի եք։ Ես այդ ենթակառուցվածքների մասով այդքան մասնագիտացած չեմ, բայց գետերը ներպարփակել բետոնի մեջ, ընդհանրապես Եվրոպայում էլ, դա սկսել են համարել, որ սխալ է, և քանդում են պատվարները, որ գետերը շնչեն։ Նույնը ԱՄՆ-ում էլ կա այդ խնդիրը, որ սահմանազգի ձկների կորուստ կա, պակաս կա, և մարդիկ պահանջում են, պայքարում են, իրենց պատգամավորներին նամակներ են հղում, և բազմաթիվ հանրային քննարկումներ են լինում, և պատասխանատուներն շատ լուրջ են վերաբերում, շատ ուժեղ դեբատներ կան այդ ուղղությամբ, որ կան բազմաթիվ պատվարներ, որ մարդիկ պահանջում են քանդել, որտեղ այդ ձուկը վերանում է, եթե ձուկը չի կարողանում այդ հսկայական պատվարները մագլցել, անցնել, բազմանալ, իսկ ԱՄՆ-ում հատկապես հյուսիս-արևմտյան հատվածում, հա, Օրեգոն, Այդահո, Վաշինգտոն, Կոլորադո, չքնաղ բնություն է, անտառներ, գետեր, լճեր, և ձկնորսությունը շատ ուժեղ զարգացած է, բոլորը հսկայական ձկներով նկարներ են տեղադրում, դա շատ մեծ, շատ կարևոր դեր է խաղում մարդկանց կյանքում, և շատերը թոշակին անցնելուն պես փոշոտ քաղաքները թողնում են և գալիս են նման տեղերում են բնակվում, որպեսզի վայելեն բնությունը, վայելեն ձկնորսությունը, գնահատեն ի վերջո, դա գնահատեն, հա, արդեն դեպի բնություն են ձգտում, ասեմ ձեզ, հատկապես այս կորոնավիրուսի պայմաններում բավականին մեծ ներհոսք է նաև Կալիֆոռնիայից դեպի Այդահո, Մոնտանա, Օրեգոն, այդ տարածքներ, որտեղ ավելի նոսր է բնակչությունը, ավելի բնությունը շատ է,
ջրերը շատ են, անտառները մաքուր օդը շատ է, քաղաքներից մարդիկ սկսել են փախնել, իսկ մենք ուր փախնենք, մեր անտառները քանի գնում պակասում են, հատկապես ասեղնատերևը, որը ֆիտոնցիդներ է արտադրում ու անընդհատ կամ հիվանդություն կամ հրդեհները, գնալու եք նորից հետ ԱՄՆ, այստեղ Հայաստանում ծրագրեր ունեք, ձեր մասնագիտական կարողությունները օգտագործելու եք? Ճիշտն ասած շատ կարճ ժամանակով եմ եղել, բայց մի հոդվացի վրա եմ աշխատում Հայաստանի ջրային ռեսուրսների նախնդիների վերաբերյալ, որը հուսով եմ մինչև տարվա վերջ կտպագրվի, sustainability, կենսակայունություն երևի, ու միջազգային գիտական պարբերականում, և կեղտաջրերի մաքրման կարևորությունը, և ու այդ խնդիրները, որ չի արվում Հայաստանում և ինչ խնդիրներ ունենք հատկապես շեշտը դնելով Սևանա լճի վրա, և իմ ամերիկացի դասախոսներն էլ, պրոֆեսորները շատ հետաքրքրված են, ես բազմաթիվ զեկույցներ եմ ունեցել և ինչ-որ գրվածքներս տեսել են և շատ հետաքրքրվել են այդ լճի հիմնախնդրով, և համատեղ հավանաբար հրապարակում կլինի, այստեղ փորձում եմ վայելել իմ ընկերներին, համադասարանցիների հետ, հանդիպել համակուրսեցիների հետ և հնարավորինս բարձրաձայնել, տեղեկացնել, մարդկանց կրթել, պատմել իմ հետազոտության մասին այնտեղ, որովհետև շատ հետաքրքիր և ոչ շատ ծախսատար մեթոդ է, ֆոսֆորը կորզող մեթոդը, որի մեջ օգտագործվում է նաև կենսածուխ, և այդ կենսածուխը ինչով է լավ, որ դա կարող է ածսորվացնել այդ ֆոսֆորը, և հետո դու կարող ես դա հավաքել, այսինքն կեղտաջուրը մաքրեց, կեղտաջուրի միջի ֆոսֆորը վերցրեց իր վրա այդ կենսածուխը, երկրորդական հումք ստանալ, հա, հետո դու դա ուղարկում ես որպես պարարտանյութ, ու դրա դա նաև համ պարարտանյութ և որպես կլիմայի փոփոխության, կլիմայի վրա տաքացման դեմ պայքարի միջոց, այսինքն ածխածինը դու պահում ես հողի մեջ, որը շատ դանդաղ է սկսում արտազատվել դեպի հող, հողի մեջ արդեն, այսինքն այդ կենսածուխը դու որպես պարարտանյութ, որ օգտագործում ես, դու թաղում ես հողի մեջ, ինքը արդեն մթնոլորտ չի գնում և չի նպաստում կլիմայի փոփոխությանը, այդ տեսանկյունից էլի, և շատ հետաքրքիր է այնտեղ, և շատ բան է սովորում, որտև աշխատում է թիմ, թիմը իրար օգնելով է աշխատում, կոնկրետ իմ խնդիրն է գնահատել, թե տվյալ մեթոդը, այդ ֆիլտրը իր աշխատանքի ընթացքում նաև ինչքան բնապահպանական ազդեցություն ունի, այսինքն ես պիտի մոդելավորեմ և գնահատեմ, թե տվյալ կառույցը կամ սարքը գործ այդ կայանը, երբ աշխատում է, ինչքան էներգիա է օգտագործում, ինչքան քիմիական նյութ է օգտագործում, որպիսի ասենք թե 1 խորանարդ մետր կեղտաջուր մաքրի, նույնիսկ դրան ենք մենք ուշադրություն դարձնում, որ ինքը և տնտեսապես, և էկոլոգիապես մաքուր ձևով, հա, և այդ մեթոդը արդեն բազմաթիվ տեղերում մեծամասշտաբ գործում են, ես գործող դեպքեր պիտի գնամ, տվյալներ հավաքեմ, իրական գործող մաքրման կայանների հետ գործում եմ։ Ես հիշում եմ Ջուլիան Ռոբերտսը ուներ նմանատիպ ֆիլմ, որտեղ ներազդեցություն էր հենց ջրերին եղել, չգիտեմ դիտել եք թե չէ, փաստացի այդպես է, շատ շնորհակալ եմ ձեր քաղաքացու տեսակետը նաև ասելու, հատկապես շնորհակալ եմ մասնագիտական հմտությունների մասին մի քիչ սենց բացելու, մեզ հետ կիսվելու, շնորհակալություն, որ հարցազրույց տվեցիք, ձեր ժամանակը մեզ նվիրեցիք։ Ես եմ շնորհակալ Նարինե ջան, որ միշտ սրտացավ ու միգուցե մեկ-մեկ էլ շատ-շատ սրտացավ եք վերաբերվում մեր բնությանը, ես ավելի շատ կասեմ նույնիսկ ոչ թե որպես մասնագետ, այլ որպես քաղաքացի է սիրտս ցավում, որպես մասնագետ ինչ խոսք պարտավոր է, բայց ամեն մեկը չի, որ այդ
տեսակի արտահայտում է։ Եթե դու սիրում ես քո երկիրը, հա, ես արտահայտել եմ նախկինների օրոք, ներկաների օրոք եւ ապագաների օրոք, ես միշտ պիտի խոսեմ։ Ես խոսող տեսակն եմ, ինձ լրացնելը այդքան հեշտ չի։ Դե լրացնելը բռնապետներին է բնորոշ։ Stay tuned. Հաջողություն։